geçen hafta zaten çok kar oldu. Pas gelirsin bir verin olsun. Sen daha etmiyorum. Tamam. Բարձր սեսնարին է պատալյանն եմ, շնորակալություն եմ հայտնում բոլոր բանավորներին, որպեսի մեզ միջոցներ են հատկացնում, մեր ընտանիքը կարողանանք ինչ-որ չափի նորմալ ապահովելու համար, բոլորը շատ շնորակալ ենք Կիրթ Վարդանյանին, կովը տրամադրելու համար, ինչ-որ չափով էլի կովը կգտենք, կկարողանանք մեր երեխաներին նորմալ գոնե, նորմալ մինիմում կատ, պանիր, ինչ-որ սնունդ էլի, սնունդա երեխաներին ապահովելու համար, էլի, չգիտեմ, դա էլի մեծ օգնություն է. Ուղղակի հիմա ինքան ուրախությունից ցտված եմ, չեմ կարողանում ոչինչ ասեմ, ուրախությամբ սահման չկա։